Հին հայտնի անեկդոտ կա բանի մասին, որ մեկը տան տանիքը փոխելու է առնում, հրավիրում է այդ տանիքագործին, վերջում դե արդեն հաջողություն են անում, այս տանիքագործը բերում է մի 10 հատ, սենց դույլ է տալիս, ասում են, ես ինչա, ասում է, հա, երեք, ինչ ասում է, ասում են, խնայողություն են կարել, խնայողություն, ես տանտերն ասում է, ես ինչա, դե ասում է, թիթեղից մի քիչ ավելացել էր, մի 10 հատ դույլ եմ սարքել, որ որտեղ կաթի դնես տակը. Սա լրիվ մեր մասին է, սա անեկդոտ չի, սա իրականություն է մեր մասին։